Հաղթանակի տոնի պաշտպանության բանակի եւ Շուշիի ազատագրման օրվա կապակցությամբ ապրիլյան պատերազմում արիությամբ աչքի ընկած եւ պետական սահմանի պահպանման ժամանակ ցուցաբերած բացառիկ քաջության համար ավելի քան 6 տասնյակ հայրենիքի պաշտպաններ պարգևատրվեցին մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշաններով արիության համար եւ մարտական ծառայություն մեդալներով, իսկ հրաձգային ջոկի հրամանատար կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջանին հետ մահու շնորվել է Արցախի հերոս բարձրագույն կոչում։ Ոսկե արծիվ շքանշանը նախագահ Բակո Սահակյանը հերոսի հորն է հանձնել։ Ռոբերտ Աբաջյանը քարորիա պատերազմի ժամանակ համար կռիվ էր մղել հակառակորդի դեմ, իսկ վերջին նրնակով պայթեցրել իրեն ու հակառակորդի 1 տասնյակից ավելի զինվորների։ Պետական պարգևների արժանացան նաև Արցախի ազատամարտիկների միության և երկրապահ կամավորականների միության անդամներ։ Շնորհավորելով պարգևատրվածներին նախագահ Բակո Սահակյանը նշել է հերոսական այն մեծ ոգու մասին, որ ցուսադրեցին առաջնագծում կանգնածները։ Անկախության սերունդը պատվով կատարեց հայրենիքի պաշտպանության սուրբ գործը, ընդգծել է երկրի ղեկավարը։ Այսօր մենք բոլորս լի ենք հպարտության զգացումով մեր երիտասարդ սերնդի համար, որը ծնվել ու մեծացել է հայկական երկու հանրապետությունների անկախության տարիներին։ Նրանք արժանիորեն շարունակում են իրենց հերոս պապերի ու հայրերի գործը հայրենիքի համար ճակատագրական պահին, կանգնելով նրա պաշտպանության դիրքերում։ Հակառակորդի հիմնական հարվածը ընդունել են մեր այն երիտասարդ տղաները, ովքեր կանգնած են եղել առաջնագծում։ Նրանց և նրանց օգնության հասած բազմաթիվ ազատամարտիկների և կամավորականների հերոսության ու խիզախության շնորհիվ հակառակորդը հետ շպրտվեց։ Փառք ու պատիվ բոլոր նրանց, ովքեր ազնվորեն կատարեցին իրենց պարտքը հայրենիքի հանդեպ։